Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Այսօր 3 շաբթի է եւ արդեն ձևավորված ավանդույթ կա, որ ես ամեն 3 շաբթի երեկոյան ձեզ ներկայացնեմ մի թեմատիկ զրույց մեզ համար կարևոր իրադարձությունների կամ թեմաների մասին։ Ես ստիպված եղա կիրակի օրը արտահերթ թեմատիկ զրույց ներկայացնել, բայց այսօր նախապես պլանավորված, վաղուց պլանավորված թեմատիկ զրույց է նվիրված Հայաստանում Եվրոպական Միության քաղաքացիական դիտորդական առաքելությանը, դրա գործունեությանը, կարճ պատմությանը, մեզ համար դրա շահեկան և միգուցե ոչ այնքան շահեկան դրսևորումներին։ Ինչը մեր զրույցին անցնելը, տեղեկացնեմ կամ հիշեցնեմ, որ այսօր Սահմանադրական դատանի կազմավորման օրն է, 28-րդ տարեդարձը, եւ այդ մասին մեր լրահոսում ոչ մի բառ, ոչ մի հիշատակում գոյություն չունի։ Անցյալ տարի այսօրը Սահմանադրական դատարան էին այցելել վարչապետ Նիկոլ Փաշինյանը, Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը, Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, գլխավոր դատախազը, արտարադատության նախարարը, բարձրագույն դատական խորհրդի նախագահը, պատգամավորներ տոնում էին Սահմանադրական դատարանի կազմավորման 27-րդ տարեդարձ։ Իսկ հիմա լուռ անհետևանք մնացած մի օր, որովհետև անցյալ տարի դեռ իրենց կարող է ինչ-որ իմաստով պետք էր Սահմանադրական դատարանը իրենց համար կապիտուլյացիոն, այսպես կոչված խաղաղության պայմանագրերի վավերացման գործընթացին մասնակցելու համար։ Իսկ հիմա, քանի որ վերանում է Հայաստանի Հանրապետությունը, այլևս որևէ պետական ինստիտուտ, այդ թվում և Սահմանադրական դատարանը, որևէ մեկին հետաքրություն չի ներկայացնում։ Հիմա անցնենք մեր թեմատիկ զրույցին, և ինչ այդ ես խնդրում եմ, եթե հնարավորություն ունեք, այս տեսանյութը հենց այս պահին տարածեք Facebook-յան ձեր անձնական հաշիվների վրա կամ այն խմբերում, որոնցում որ դուք կաք, հնարավոր լայն դիտանելիություն ապահովելու համար։ Այս տեսանյութը որպես կանոն նաև հետագայում տարբեր լրատվականներ իրենց YouTube-յան հաշիվների վրա են տեղադրում, ինչի համար ես բոլորին շնորհակալություն եմ հայտնում։ Տեսանյութը բաց է ցանկացած օգտագործման նպատակով։ Եվ ահա, Եվրոպական դիտորդական առաքելություն Հայաստանում։ Ընդհանրապես դիտորդական առաքելությունները լինում են տարբեր տեսակների։ Դրանց հիմնականը, դրանք ռազմական դիտորդական առաքելություններն են կամ խաղաղապահ առաքելություններ, ինչպիսիք որ ուներ Ռուսաստանի Դաշնությունը Արցախի Հանրապետությունում։ Մյուսը դրանք ոստիկանական դիտորդական առաքելություններն են, որոնք ուղված են այս կամ այն երկրում հասարակական կարգի պահպանության գործընթացում տեղի իշխանություններին և ոստիկանության ուժերին աջակցելու համար, և քաղաքացիական դիտորդական առաքելություններ, որոնցից է Հայաստանում Եվրամիության առաքելությունը։ Իդեպ ասեմ, որ Եվրոպական Միությունը քաղաքացիական դիտորդական առաքելություն մինչ այդ ունեցել է մեր տարածաշրջանում, Վրաստանում, մասնավորապես Աբխազիայի և Հարավային Օսեթիա հետ սահմանին ռուս-վրացական հայտնի բախումներից կամ պատերազմական գործողություններից հետո։ Եվ հետաքրքիր է, որ 2008 թվականից Վրաստանում գտնվող Եվրամիության քաղաքացիական դիտորդական առաքելությունը որևէ ձևով չի կարողացել լուծել Վրաստանի համար շահեկան խնդիրը, այն է ունենալ վրացական իշխանություն և ազդեցություն Հարավային Օսեթիայի և Աբխազիայի նկատմամբ, որոնք Վրաստանը իր տարածքն է համարում, իսկ Ռուսաստանի կողմից դրանք ճանաչվել են, և նաև եթե չեմ սխալում, ևս 2 պետությունների կողմից ճանաչվել են որպես անկախ պետություններ։ Այսինքն, Եվրամիության քաղաքացիական դիտորդները Վրաստանում 2008 թվականից մինչ օրս չեն կարողացել նպաստավոր իրավիճակի հանգեցնել Վրաստանի իշխանությունների համար։ Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելության մեկնարկը, դրա մասին առաջին հիշատակումը տեղի է ունեցել 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում Նիկոլ Փաշինյանի, Իլհամ Ալիևի,
Charles Michel-ի եւ Ֆրանսիայի նախագահ Emmanuel Macron-ի կողմից ստորագրված հայտնի հայտարարությունից հետո, որը ըստ էության Հայաստանի երկրորդ կապիտուլյացիոն հայտարարությունն էր նոյեմբերի 9-ի կապիտուլյացիայից հետո։ Այսինքն, առաջին անգամ այդ փաստաթղթով, այդ հայտարարությամբ է, որ Հայաստանի վարչապետը, կրկնում եմ ուշադրությունը ստեղ տերմինները պատահական չեմ օգտագործում, Հայաստանի վարչապետը, այլ ոչ թե Հայաստանը, ճանաչեցին Արցախ-Ադրբեջանի կազմում։ Դա Հայաստանի կողմից ճանաչում չի կարելի համարել, որովհետև այդ փաստաթուղթը, այդ հայտարարությունը վավերացված չէ որևէ երկրի խորհրդարանում, առաջին հերթին մեզ համար վավերացված չէ Հայաստանի ազգային ժողովի կողմից։ Հետևաբար այն պետության առջև որևէ պարտավորություններ չի առաջացնում։ Եվ ահա այդ հայտարարությունը, որով Նիկոլ Փաշինյանը հանդես գալով Հայաստանի Հանրապետության անունից, ընկել է այդ ապօրինի Հայաստանի սահմանադրությանը, այն անկախության հռչակագրին հակասող փաստաթուղթը, այդ նույն հայտարարության տեքստում սահմանված է Եվրոամիության դիտորդական առաքելություն Հայաստանում տեղակայելու գաղափարը։ Կարդում եմ հոկտեմբերի 6-ի հայտարարության այդ պարբերությունը։ Հայաստանն իր համաձայնությունը հայտնեց աջակցելու ԵՄ-ի քաղաքացիական առաքելությանը Ադրբեջանի հետ սահմանի երկայնքով։ Ադրբեջանը համաձայնեց համագործակցել նշալ առաքելության հետ այնքանով, որքանով որ առնչություն կունենա։ Առաքելությունն իր աշխատանքները կսկսի հոկտեմբերին, առավելագույնը 2 ամիս ժամկետով։ Առաքելության նպատակը կլինի վստահության կառուցումը և իր զեկույցների միջոցով սահմանային հանձնաժողովներին աջակցելը։ Սահմանային հանձնաժողովը, հիշեցնեմ ձեզ, դա այն հանձնաժողովն է, որը 2022 թվականի մայիսի 23-ին ստեղծվել էր Նիկոլ Փաշինյան և Իլհամ Ալիևի կողմից, Մեհեր Գրիգորյանի և Շահին Մուստաֆաևի համանախագահությամբ, և որը վերջերս մի քանի օր առաջ հանդիպում էր անցկացրել հայ-ադրբեջանական սահմանին։ Եվ ահա տեսեք ինչ է ստեղ կարևորը։ Հայաստանը հայտնեց իր համաձայնությունը, այսինքն Ադրբեջանը այս փաստաթղթով համաձայնություն չի տվել, որ իր երկրի տարածքում այս դիտորդական առաքելությունը տեղակայվի։ Իդեպ հետագայում Նիկոլ Փաշինյանը մամուլի ասուլիստներից մեկի ժամանակ հայտնեց, որ սկզբնական շրջանում Իլհամ Ալիևը նախնական համաձայնությունը տվել դիտորդական առաքելությունը Սամանի երկու կողմերում տեղակայելու վերաբերյալ և հայտնեց, որ վերջին պահին Ալիևը հրաժարվել է դրանից։ Հարց է առաջանում, որ եթե դիտորդական առաքելությունը Սամանի միայն մի կողմում է տեղակայված, ինչպես կարող է այն ունենալ արդյունավետություն, առավել ևս, որ դրա փորձառությունը կար Վրաստանում, որ ըստ էության արդյունավետություն չէր կարող ապահովել։ Իսկ ենթադրում է, որ նման առաքելությունը կարող արդյունավետ լինել, եթե տեղակայված է Սամանի երկու կողմերով, որպեսզի երկու կողմերից դիտորդները կարողանան իրենց ֆունկցիաները արդյունավետ իրականացնել։ Երկրորդը, Ադրբեջանը գրում է, որ համաձայնությունը տվել համագործակցել այնքանով, որքանով որ առնչություն կունենա։ Հարց առաջանում, իսկ ինչպես պետք է Ադրբեջանը առնչություն ունենա այդ առաքելության հետ, եթե իրենք գտնվում են սահմանի մյուս կողմում։ Իսկ դիտորդները պետք է սահմանը հատեն, հանդիպեն ադրբեջանցիների հետ, ինչ-որ հարցեր քննարկեն, մինչ օրս նման որևէ արձանագրում տեղի չի ունեցել։ Հաջորդը, առաքելության նպատակները, այսինքն ինչի համար էին գալիս դիտորդները։ Երկու նպատակ էր ֆիքսված՝ վստահության կառուցում և իր զեկույցների միջոցով սահմանային հանձնաժողովներին աջակցել։ Ստացվում է, որ այդ առաքելության նպատակները, այդ ընդվորում երկու ամսվա, առավելագույնը 2 ամսվա ժամկետով դիտորդական առաքելությունը իր առջև դրված նպատակները չի կարողացել իրականացնել, որովհետև կողմերի միջև վստահություն չի ստեղծվել, կողմերը չեն կարողացել միմյանց հետ որևէ նոր փաստաթուղթ ստորագրել, որևէ նոր պայմանագիր ստորագրել։ Անգամ դրանից 1 տարի անց Գրանադայում հոկտեմբերի 5-ին Իլհամ Ալիևը նույնիսկ չներկայացավ նույն այդ Եվրամիության, այդ նույն ձևաչափին, որտեղ ստորագրվել էր հոկտեմբերի 6-ի փաստաթուղթը։ Նույնիսկ չգնաց այդ հանդիպման։ Նշանակում է կողմերի մեջ որևէ վստահություն չի ձևավորվել։
Իսկ ինչ վերաբերում է իր զեկույցների միջոցով սահմանային հանձնաժողովներին աջակցելը, ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ այդ պահից սկսած, ինչ ստեղծվել է դիտորդական առաքելությունը, մինչ օրս առաքելությունը որևէ զեկույց չի ներկայացրել։ Կարծեմ Եվրամիության դեսպան Հայաստանում ասաց, որ զեկույցներ մշակվում են, բայց դրանք ներքին օգտագործման զեկույցներ են, այսինքն իրենք իրենց համար վերադասության կարգով հաշվետվություններ են գրում։ Դա բնական է, դա ցանկացած կազմակերպություն, ցանկացած ծրագիր ներքին հաշվետվողականություն ունի։ Բայց այս պահին նման հրապարակային զեկույցները նշանակում է, որ դրանք պետք է հանրայնացվեին այդ զեկույցները, ներկայացվեին ի լուր հանրության, որպեսզի մարդիկ իմանան, թե առաքելությունը ինչ խնդիրներ է լուծում, որ դա էլ օգներ սահմանային հանձնաժողովներին։ Իսկ սահմանային հանձնաժողովները, որոնք ստեղծվել են 2022 թվականի մայիսի 23-ից, արդեն կանցնի է սա մի քանի ամսից ուղիղ 2 տարի, որևէ հաջողություն այդ հանձնաժողովները չունեն և չեն ունեցել։ Հետաքրքիր է դիտորդական առաքելության կազմը։ Դիտորդները նրանք քաղաքացիական անձինք են, այսինքն գործող այս պահին զինվորականներ չեն, զինվորական ստորաբաժանումների զինծառայողներ չեն հանդիսանում։ Բայց ինչպես մնացյալ բոլոր դեպքերում, այնպես էլ այս դեպքում քաղաքացիական դիտորդական առաքելությունները համալրվում են նախկին զինվորականներից, հիմնականում ոստիկանության, անվտանգության մարմինների, հատուկ այլ ծառայությունների աշխատակիցներից։ Այսինքն, եթե կան, ենթադրենք Գերմանիայում կամ եվրոպական այլ երկրներում թոշակեի անցած ոստիկաններ, անվտանգության ծառայության աշխատակիցներ, իսկ այդպիսի ծառայությունների համար թոշակի տարիքը 45 տարեկանից բարձրն է, իսկ նրանք այդ տարիքից անցել են թոշակի, նրանք ներգրավում են այսպիսի ծառայություններում և բացի իրենց թոշակից ստանում են նաև հավելյալ վարձատրություն։ Այսինքն նրանք հիմնականում, չնայած հիմա համարվում են քաղաքացիական անձինք, բայց իրենց մասնագիտությամբ, իրենց փորձառությամբ, իսկ շատերը նաև որպես կանոն հատուկ ծառայությունների աշխատակիցները շարունակում են համագործակցել իրենց ծառայությունների հետ նաև թոշակի անցնելուց հետո, ստեղծել նրանք հետախույզներ են, ոստիկաններ են, հակահետախույզներ են և այդ տիպի այլ նախկին ծառայողներ։ Հետաքրքիր այդ դեպքում որն է իրական նպատակը եվրոպական դիտորդական առաքելության, եթե նրանք ֆունկցիոնալ իմաստով իրենց հիմնական նպատակները չեն կատարում։ Իմ կարծիքով այդ նպատակն է Հայաստանի տարածքում եվրոպական երկրների հետախուզական ծառայությունների պաշտոնական ներկայացումը, որպեսզի նրանք հնարավորություն ունենան պաշտոնապես Հայաստանում գտնվելով իրականացնեն հետախուզական գործունեություն։ Այդ հետախուզության թիրախը իհարկե Հայաստանը չի, նրանք Հայաստանից անհրաժեշտ տեղեկություններ այսպես թե այնպես ունեն։ Վստահ եմ, որ նրանց հետախուզական գործունեության հիմնական թիրախը Հայաստանում տեղակայված ռուսական զորամիավորումներն են, այդ թվում մինչև հիմա դեռևս Արցախում գտնվող ռուսական խաղաղապահ առաքելությունը, որի հետ կապը, սնուցումը, մատակարարումները իրականացվում են հիմնականում Հայաստանի տարածքով, Հայաստանի միջոցով, հարավում, ինչպես նաև Հայաստանի այլ հատվածներում տեղակայված ռուսական 102 ռազմաբազայի ստորաբաժանումներ, որոնք տեղակայված են թե Սյունիքի մարզում, բացի Գյումրի իրենց հիմնական տեղակայման վայրից, նաև Սյունիքի մարզում, Տավուշի մարզում, այսինքն հայ-ադրբեջանական սահմանի մոտ, և երրորդը հետախուզական թիրախը կարող են լինել նաև Իրանի Իսլամական Հանրապետությունը, մասնավորապես առևտուրը, ապրանքաշրջանառությունը Հայաստանի և Իրանի միջև։ Երկրորդ խնդիրը դա Հայաստանի ծանրաժեշտ տեղեկությունների հավաքագրումն է և դրա փոխանցումը Ադրբեջանին։ Մամուլում կան հրապարակումներ, որ Եվրամիության դիտորդական առաքելությունը ադրբեջանական կողմին որոշակի տեղեկությունները փոխանցել։ Իսկ Եվրամիությունը նաև ասեմ ձեզ, որ ոչ միայն Ադրբեջանի գործընկերն է, այլ նաև Եվրամիության անդամ երկրների գերակշիռ մասը, եթե ոչ բոլոր երկրները, դրանք նաև ՆԱՏՕ-ի անդամ երկրներ են, որոնց անդամակցում է նաև Թուրքիան։ Մյուս խնդիրը
Դա եթե հիշում եք նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ նշված է, որ Ադրբեջանի արևմտյան շրջանները Նախիջևանի հետ կապ հաստատելու դեպքում դրանց անվտանգությունը պետք է ապահովի Հայաստանի իշխանությունը, սակայն վերահսկողությունը պետք է իրականացնեն Ռուսաստանի Դաշնության անվտանգության դաշնային ծառայության, այսինքն ՖՍԲ-ի հատուկ ծառայության սահմանապահ զորքերը, որոնք այսպես թե այնպես հիմա տեղակայված են Հայաստանի տարածքում եւ իրականացնում են Հայաստանի սահմանապահ զորքերի հետ միասին պետական սահմանի պահպանությունը Հայաստանի-Թուրքիա, Հայաստան-Իրան սահմանին, ինչպես նաեւ միջազգային օդանավակայաններում։ Սա նշանակում է, որ այս առաքելության խնդիրն է նաեւ դուրս բերել ռուսական սահմանապահ զորամիավորումներին Հայաստանի տարածքից եւ նրանց փոխարեն հայ-ադրբեջանական, հայ-թուրքական սահմանային պահպանության, սահմանային հսկողության խնդիրները վերապահել այս առաքելությանը, որը ժամանակի ընթացքում միայն ու միայն ընդլայնվում է։ Իսկ տեսեք, թե ինչ ժամանակագրություն ունի այս ծառայությունը, այսինքն այս առաքելությունը դիտորդական։ Ասացի, որ որոշումը կայացվել է հոկտեմբերի 6-ին։ Կարճ ժամանակ հետո նրանք տեղակայվել են եւ 2022 թվականի 2 ամսին ընդլրանում է, չէ՞, հոկտեմբերի 6-ից հետո, եթե չեմ սխալվում, եկել են հոկտեմբերի 13-ից Վրաստանում տեղակայված ուրեմն դիտորդների կազմից, այնուհետև 2 ամիսը լրանում է նոյեմբերի 13, դեկտեմբերի 13։ Պետք է ավարտեին իրենց առաքելությունը, ինչ որ նախատեսված էր հոկտեմբերի 6-ի հայտարարությամբ։ Սակայն 2022 թվականի դեկտեմբերի 27-ին ԵՄ-ի բարձր ներկայացուցիչին հաստատագրված նամակում Հայաստանի արտաքին գործերի նախարարը հրավիրել է Եվրոպական միությանը Հայաստանում տեղակայել քաղաքացիական նոր առաքելություն։ Այսինքն առաքելության ժամկետի ավարտից անմիջապես հետո Հայաստանի իշխանությունները, արտաքին գործերի նախարարը ինքն է դիմել Եվրամիությանը միակողմանիորեն, խնդրելով, որպեսզի Հայաստանում տեղակայվի նոր առաքելություն։ 2023 թվականի հունվարի 23-ին, այսինքն շատ կարճ ժամանակ անց, մոտ 1 ամիս անց, Եվրամիության խորհուրդը որոշում ընդունեց Հայաստանում Եվրամիության առաքելություն ստեղծման մասին։ Հայաստանում Եվրոպական միության առաքելությունը չեզոք եւ առանց որոշում կայացնելու իրավասության առաքելություն է, որը կունենա 2 տարվա մանդատ։ Այսինքն 2 տարվա առաքելության ավարտից հետո նրանք ոչ թե դադարեցրել են իրենց գործունեությունը, այլ սահմանվել է ստեղծության նոր առաքելություն հնի կազմով, ընդլայնելով նաև դրանց թվականակը եւ ընդլայնելով առաքելության ժամկետը մինչեւ 2 տարի։ Հայաստանում Եվրամիության առաքելությունը նախորդել է դիտորդական կարողությունը։ Վերջին 2022 թվականի հոկտեմբերի 20-ին ԵՄ-ը դիտորդները տեղակայվել Վրաստանում գործող ԵՄ-ը դիտորդական առաքելության կազմից։ Եվ ահա, նրանք նաև հիմնել են նոր գրասենյակներ, ընդլայնել են իրենց կարողությունները։ Հիմնական գրասենյակը Եվրոպական միության դիտորդական առաքելության տեղակայվել է Եղեգնաձոր քաղաքում, եւ եթե մինչ այդ նրանք վարձակալել են միայն Եղեգնաձորի հյուրանոցը եւ մի փոքր գրասենյակ, ապա արդեն այս տարվա 2023 թվականի ընթացքում նրանք վարձակալել են մի հսկայական շինություն, գիտելիք նախկին համասարանի տարածքը, որը արդեն դադարեցրել էր իր գործունեությունը իր հյուրատնով, իր հանակացարանային հյուրանոցային հատվածով, մեծացրել կարողությունները, այդ գրասենյակի բացում եղել է մեծ շուքով Հայաստանի պետական պաշտոնյաների մասնակցությամբ, հաջորդ օրը այնտեղ այցելել բացումից հետո նաև Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը եւ այլն։ Ինչ արձագանք է ունեցել միջազգային առումով Եվրոպական միության դիտորդական առաքելությունը Հայաստանում տեղակայելուց հետո։ Արձագանքները տարբեր են։ Ամենախիստ արձագանքը եղել է, ինչպես կարելի է ենթադրել, Ռուսաստանի Դաշնությունից։ Ռուսաստանի 3 մոտեցումները Հայաստան ԵՄ քաղաքացիական առաքելության վերաբերյալ։ Ռուսաստանը ԵՄ դիտորդների մասին։ Ռուսաստանը Հայաստանում ԵՄ դիտորդական առաքելությունը գնահատում է որպես տարածաշրջանից Ռուսաստանի դուրս մղման փորձ։ Սրանք վերնագրեր էին, որոնք ես առանձնացրել եմ մամուլի
տարբեր հրապարակումներից։ Եվ Ռուսաստան ամենաբարձր մակարդակով հայտարարել է, որ անհանգստություն է տեսնում այդ առաքելության Հայաստանում տեղակայման և գործունեության մասին։ Հետաքրքիր արձագանք է եղել նաև Իրանի Իսլամական Հանրապետությունից։ Չնայած այն բանին, որ Հայաստանում Իրանի դեսպանը հայտարարել էր, որ Իրանը դեմ չէ Հայաստան-Ադրբեջան սահմանին ԵՄ քաղաքացիական դիտորդական առաքելության տեղակայմանը, սակայն ավելի բարձր մակարդակի պաշտոնյաների կողմից մշտապես հնչեցվել է այն տեսակետը, որ Իրանը տարածաշրջանի խնդիրների լուծումը պատկերացնում է միայն տարածաշրջանի հիմնական դերակատարների մասնակցությամբ, երբ որ այլ ուժերի, այլ պետությունների և կազմակերպությունների ներգրավվածությունը տարածաշրջանի որոշումների կայացմանը առնվազն դրական վերաբերմունքի չեն արժանանում Իրանի կողմից։ Իսկ թե որն է տարածաշրջանի դերակատարների մասնակցության որոշման ընդունելի ձևաչափը, կարելի է ենթադրել 3+3 ձևաչափով Թեհրանում Իրանի կողմից կազմակերպված ընդունելությանը։ Իսկ 3+3 ձևաչափը դա Հարավային Կովկասի 3 պետություններն էին՝ Ռուսաստանը, Վրաստանը եւ Իրան, ներողություն, Ռուսաստանը, Թուրքիան եւ Իրանը, Հարավային Կովկասի երկրներն ասեցի։ Դրան այդ ձևաչափով հանդիպումներին մինչ այժմ չի մասնակցել Վրաստանը, չնայած որ ձևաչափը շարունակում է գրել 3+3 անվանումը։ Այսինքն ըստ էության Իրանը դրական առնվազն դրական չի վերաբերվել այս գործընթացին։ Ավելին, անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի Իրանի Իսլամական Հանրապետություն կատարած այցելության ժամանակ Իրանի պատասխանատուները հայտնել են, որ Իրանը ինքն է իր հերթին պատրաստ դիտորդներ տեղակայել Հայաստան-Ադրբեջան սահմանին։ Այդ մասին հայտարարել է Իրանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետը Արմեն Գրիգորյանի հետ հանդիպման ժամանակ։ Բնականաբար Եվրոպական Միության վերաբերմունքը դրական է, այսինքն իրենք այդ որոշումներն են կայացրել առաքելության տեղակայման մասին, իսկ Ադրբեջանը նույնպես մշտապես կրավորական, եթե չասեմ բացասական վերաբերմունք է արտահայտել այդ դիտորդական առաքելության Հայաստանում գտնվելու մասին։ Հարկ եմ համարում նշել, որ դիտորդական առաքելության մասին խոսակցություններից և գործընթացներից հետո տարածաշրջանում, հարավային հատվածում Հայաստանի, մասնավորապես Սյունիքի մարզում դիվանագիտական ներկայացություններ բացելու որոշումներ են կայացվել։ Առաջի այդ որոշումը կայացրել է Իրանի Իսլամական Հանրապետությունը, կապանում բացելով գլխավոր հիպատոսություն։ Դրանից հետո կապանում գլխավոր հիպատոսություն բացելու որոշումներ են կայացրել Ռուսաստանի Դաշնությունը և Ֆրանսիան։ Այս պահին Ռուսաստանի դիվանագետները կազմակերպական աշխատանքներ են իրականացնում հյուպատոսության կոնկրետ շենքի վայրի ընտրության համար, որովհետև Հայաստանի արտգործնախարարությունը տվել է իր համաձայնությունը։ Գրեթե նույն վիճակն է նաև Ֆրանսիայի պարագայում։ Ուրեմն ուզում եմ ձեզ տեղեկացնել, սիրելի հայրենակիցներ, որ գլխավոր հյուպատոսությունը դա լիարժեք դիվանագիտական ներկայացություն է, և դա դեսպանությունից տարբերվում է միայն դրանով, որ գտնվում է մայրաքաղաքից դուրս։ Հայաստանում որպես կանոն որևէ երկիր գլխավոր հիպատոսություն չի ունեցել այն պատճառաբանության, որ Հայաստանը փոքր երկիր է և անհրաժեշտություն չկա ունենալ գլխավոր հիպատոսություններ։ Միակ երկիրը, որ մինչ այդ ունեցել է Հայաստանում դեսպանությունից բացի գլխավոր հիպատոսություն, դա եղել է Ռուսաստանի Դաշնությունը, որի գլխավոր հիպատոսությունը եղել է Գյումրիում, նո հասկանալիորեն, որ այնտեղ գտնվում է նաև 102 ռազմաբազան, մեծ թիվ են կազմում Ռուսաստանի քաղաքացիները և ավանդական կապեր գոյություն ունեին։ Իսկ Հայաստանի որևէ այլ քաղաքում և տարածաշրջանում, որևէ այլ երկիր դիվանագիտական ներկայացություն, պաշտոնական ներկայացություն չի ունեցել։ Եվ ահա Կապան քաղաքում միանգամից 3 պետություն, որոնցից 2-ը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ պետություններ են, մյուսը Իրանը, մեր հարևան պետությունը, բացում են գլխավոր հիպատոսություն։ Ինչ է սա իր իմաստով նշանակում։ Ես կարծում եմ, որ դա ֆունկցիոնալ իմաստով որևէ նշանակություն, բովանդակություն չունի, որովհետև Կապանում կամ Սյունիքի մարզում առհասարակ գոյություն չունեն ոչ Իրանի, ոչ Ֆրանսիայի, ոչ Ռուսաստանի քաղաքացիներ, որոնք կարիք ունենան հիպատոսական ծառայությունների
կամ դիվանագիտական աջակցության, կամ տնտեսվարող սուբյեկտներ եւ այլն։ Ակնհայտ է, որ դա ունի քաղաքական նպատակ, իսկ որն է քաղաքական նպատակը, որ Ադրբեջանը թիրախավորել է Սյունիքը, թիրախավորել է կոնկրետ ռազմական ներգործության իմաստով, այսինքն զավթելու իմաստով Հայաստանի այդ տարածքը, հաջողություն ունենալով եւ անպատիժ մնալով Հայաստանի Հանրապետության այլ տարածքներ զավթելուց հետո, նկատունեմ Արցախը, Հայաստանի այլ տարածքներ, այժմ Ադրբեջանը հավակնություններ ունի ամբողջ հարավային ռեգիոնի նկատմամբ, իսկ հարցակում դիվանագիտական ներկայացության վրա, դիվանագիտական բոլոր միջազգային օրենքներով եւ համաձայնագրերով դա դիտարկվում է իբրև հարցակում պետության վրա։ Իսկ պետության վրա հարցակման դեպքում յուրաքանչյուր պետություն արդեն առանց դեսպանընկալ երկրի կարծիքը հարցնելու իրավասուր է պաշտպանել իր երկրի տարածքը։ Ասենք հիմա Կապանում Իրանի Իսլամական Հանրապետության գլխավոր հյուպատոսության տարածքը Վիեննայի կոնվենցիայով համարվում է Իրանի տարածք։ Եվ հետևաբար, եթե որևէ ներխուժում լինի այդ տարածք, նշանակում է Իրանի Իսլամական Հանրապետությունը օրինական իրավունք ունի այդ տարածքը պաշտպանելու։ Եվ կարծում եմ, որ միայն այդ տրամաբանությամբ եւ հիմնավորմամբ, որ որոշումներ են կայացվել Կապանում գլխավոր ուրեմն հյուպատոսություններ բացելու համար։ Եվ հետաքրքիր է, որ այդ որոշումները մասնավորապես Ռուսաստան եւ Ֆրանսիայի կողմից կայացվել են հենց դիտորդական առաքելություն Հայաստանում տեղակայելուց հետո։ Մի շատ ուշագրավ զարգացում տեղի ունեցավ դիտորդական առաքելության իմաստով 2023 թվականին։ 2023 թվականի ընթացքում աշխատանքային այցով Հայաստան ժամանեց Կանադայի արտաքին գործերի նախարարը։ Եվ նախարարը Հայաստան այցի ժամանակ մի երկու ուշագրավ իրադարձության մասնակից եղավ։ Մեկը դա Հայաստանում Կանադայի դեսպանության բացումն էր։ Հայաստանում Կանադայի դեսպանը եղել է ոչ ռեզիդենտ, միշտ հավատարմագրված է եղել Հայաստանում, բայց նստավայր եղել է Մոսկվան։ Բայց Կանադայի արտգործնախարարությունը որոշում էր կայացրել Հայաստանում բացել դեսպանություն, այսինքն ավելի բարձր մակարդակի ներկայացվածություն ունենալ Հայաստանում։ Եվ ի՞նչն է հետաքրքիր ուշագրավ այդ առումով, իհարկե ցանկացած երկրում դեսպանություններ բացելը դրանք ընդհանրապես որպես կանոն երկկողմ դիմալագիտական հարաբերությունների հաստատման եւ զարգացման իմաստով չափազանց կարեւոր նշանակություն ունեն եւ պետքա բոլոր դեպքերում դրանք դրական գնահատանքի արժանան։ Բայց հետաքրքիր է, որ Կանադայի պարագայում կար մի առանձնահատկություն, որ երբ որ Կանադայի որոշում կայացվեց Հայաստանում բացել դեսպանություն, այնտեղ հայտարարությամբ հանդես եկան կանադական կողմից, ասելով, որ այդ դեսպանությունը ըստ էության կօգնի իրենց Ռուսաստանի դեմ գործողություններում։ Այսինքն քաղաքական հայտարարություն ըստ էության արվեց, որ դեսպանությունը Կանադայի Երևանում բացվում է ոչ թե հայ-կանադական երկկողմ հարաբերությունները զարգացնելու, այլ Ռուսաստանի դեմ գործողություններ անելու համար։ Եվ սա չէր վրիպել ռուս դիվանագետների ուշադրությունից, եւ Ռուսաստանի արտգործնախարարությունը հատուկ հայտարարությամբ հանդես եկավ այդ կապակցությամբ, եւ եթե չեմ սխալվում, նաեւ դիվանագիտական հայտագիր նոտա էր տվել կանադական կողմին այդ հայտարարությունների կապակցությամբ։ Եվ ահա Կանադայի դեսպան արտգործնախարարը, երբ այցելեց Հայաստան, ինքը մասնակցեց դեսպանության բացման հանդիսավոր արարողությանը Հայաստանի արտգործնախարարի հետ միասին։ Եվ այցի ընթացքում, երբ նաև արտգործնախարարը այցելեց Ջերմուկ, այցելեց այդ սահմանային հատվածները, որտեղ նաև Եվրամիության դիտորդական առաքելությունը իրականացում, հայտարարեց, որ Կանադան պատրաստ է իր կողմից երկու դիտորդ տրամադրել, որպեսզի նրանք միանան Հայաստանում Եվրամիության առաքելությանը։ Հարց առաջանում, իսկ ինչի համար է պետք նման ներգրավվածություն։ Որտեղ պարզ է, չէ՞, որ մի քանի 100 հոգուց կազմված դիտորդական առաքելության մեջ երկու անձը, երկու դիտորդը ոչ դրական, ոչ բացական իմաստով, ոչ մի էական դերակատարում չեն կարող ունենալ։ Պարզ է, որ Եվրամիությունը ֆինանսական խնդիրներ չունի իր դիտորդներին Հայաստանում պահելու համար, որ Կանադան երկու հոգու տրամադրի։ Ակնհայտ է, որ այստեղ կար բացառապես
քաղաքական հստակ նպատակ եւ ուղերձ։ Որն է այդ նպատակը ըստ իմ դիտարկումների, իմ փորձառության, այդ թվում եւ դիվանագիտական աշխատանքի։ Կանադան Եվրամիության անդամ չէ։ Հետևաբար հարց առաջանում, եթե երկիրը Եվրոպական միության անդամ չէ, ինչու է մասնակցում Եվրոպական միության դիտորդական առաքելությանը։ Կանադան Եվրամիության անդամ չէ, սակայն ՆԱՏՕ-ի անդամ է։ Այնպես ինչպես ՆԱՏՕ-ի անդամ են Եվրամիության գրեթե բոլոր երկրները։ Ստացվում է, որ Կանադան դարձավ այդ որոշումից հետո, որին ի դեպ իր համաձայնությունը տվեց նաև Հայաստանի կառավարությունը, որից հետո այդ որոշման իր հավանությունը տվեց Եվրամիության խորհուրդը, Կանադան դարձավ առաջին պետությունը, որը չհանդիսանալով Եվրամիության անդամ, սակայն լինելով ՆԱՏՕ-ի անդամ, միանում է Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելությանը։ Այսինքն ստեղծվեց նախադեպ, որ Եվրամիության ոչ անդամ եւ ՆԱՏՕ-ի անդամ երկրները կարող են միանալ այս առաքելությանը։ Հիմա ուշադրություն։ Եվրամիության անդամ չհանդիսացող ՆԱՏՕ-ի անդամ երկիրը նաեւ Թուրքիան։ Հետևաբար սա նշանակում է, որ Կանադայով ստեղծված ըստ էության այս քաղաքական նախադեպը կարող է հիմք հանդիսանալ ՆԱՏՕ-ի անդամ հանդիսացող եւ անդամ չհանդիսացող այլ պետությունների, Միացյալ Նահանգների կամ մեզ համար ավելի վտանգավոր Թուրքիայի կողմից ներգրավվածություն Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելությանը։ Իսկ այդ առաքելության կազմը, դիտորդների ինքնությունը որոշում է ոչ թե հայկական կողմը, այլ Եվրոպական միությունը։ Եվ եթե պարզվի, որ մի որոշ ժամանակ անց, ասենք 1 տարի հետո, այդ առաքելությունում ընդգրկված կլինեն պարզապես Թուրքիայի հատուկ ծառայությունների հետախույզներ, կարծում եմ, որ պետք է շատ չզարմանանք, որովհետև Հայաստանի իշխանությունները արդեն տվել են դրա համաձայնությունը եւ ստեղծել են դրա նախադեպը։ Ինչով են փաստացի զբաղվում Եվրամիության դիտորդները։ Քանի որ նրանք հրապարակային չեն, այսինքն բաց հրապարակային թափանցիկություն չունի նրանց գործունեությունը, խախտելով իհարկե մեզնից ակնկալվող իրենց համար ընդունելի սկզբունքները, չէ՞, որ հանրային բոլոր իշխանությունները պետք է լինեն բաց, թափանցիկ, transparency։ Եվրամիության դիտորդական առաքելության մասին մենք որևէ տեղեկություններ չունենք։ Շատ ժլատ են իրենց հաղորդագրությունները այդ առաքելության մասին։ Բայց ականատեսները, ասենք Վայոց ձորի բնակիչները, տեսնում են նրանց պարապությունը, նրանց նույնիսկ չտեղաշարժվող ավտոմեքենաները։ Ես օրինակ մի անգամ Եղեգնաձորում տեսել եմ նրանց մեքենաները, փոշի վրեն նստած կամ ես վերջին այցելության ժամանակ ջյունը վրեն դրած, այսինքն պարզա, որ մեքենաները չեն օգտագործում, ըստ էության անելիք չունեն, մանավանդես զմերվա ամիսներին, երբ որ լեռնային հատվածներում հայ-ադրբեջանական սահմանի ձնառատ այնտեղ ֆիզիկապես մատչելի չեն այդ տարածները, պարապությունից այդ մարդիկ ուղղակի չգիտեն ինչ անեն։ Բայց պարզվում է նաև, որ նրանք ամեն դեպքում իրենց համար գործ ունեն, գործ գտնում են, ուղեկցում են Հայաստան այցելող պատվիրակություններին սահմանային հատվածներ, ասենք եթե որևէ երկրի արտգործնախարարներ կամ խորհրդանի պատգամավորներ են գալի Հայաստան, հիմնականում Եվրոպական երկրներից, նրանց ուղեկցում են։ Բայց հետաքրքիր է նաև, այս տեղեկությունները ես ունեմ Վայոց ձորից, որ Եվրամիության դիտորդները այցելում են տարբեր բնակավայրեր, ընդ որում ոչ սահմանային բնակավայրեր, սահմանից նույնիսկ խորքում գտնվող, սահմանից հեռու գտնվող բնակավայրեր, եւ տեղեկություններ են ճշտում խորհրդային միության ժամանակներում, այսինքն մինչեւ Ղարաբաղյան շարժումը, այդ գյուղերում, քաղաքներում ապրած ադրբեջանցիների մասին, թե ասենք քանի հոգի են եղել, որ տներում են ապրել, փորձում են հասկանալ այդ տների մակերեսները ինչքան են եղել, քանի ադրբեջանցի են ապրել եւ այլն։ Այս տեղեկությունները, նորից եմ գրում, սրանք պաշտոնական չեն եւ դրանց հավաստիությունը ստուգման կարիք ունի, բայց որտեղ դրանք մարդկանցից ստացված խոսքից խոս փոխանցվող տեղեկություններ են, ես անկեղծ ասած հավատում եմ դրանց, որովհետև գնացել են մարդկանց, հարցեր են տվել, որ մարդիկ այդ մասին խոսել են, դա հնարավոր չի այդ պատմությունները։ Եվ եթե համադրում ենք արդեն պաշտոնական իրողությունները, ինչա ստացվում, որ
Ադրբեջանական շահերի սպասարկում է ուղիղ, որովհետև երբ որ Իլհամ Ալիևը խոսում է արևմտյան Ադրբեջանի, ադրբեջանցիների Հայաստան գալու վերաբնակեցման մասին, հարց առաջանում, չէ՞, իսկ նրանք որտեղ պետք է ապրեն։ Իսկ հարց առաջանում, իսկ նրանք որտեղ են ապրել։ Միգուցե նրանք պետք է գան ապրեն հենց այնտեղ, որտեղ ապրել են։ Իսկ այստեղ գոյություն ունի մի շատ նուրբ խնդիր։ Երբ որ ադրբեջանցիները հեռացել են Հայաստանից, դա եղել է խորհրդային ժամանակներում, 88, 89, 90 թվականներին արդեն գրեթե բոլոր ադրբեջանցիները հեռացել էին Հայաստանից եւ մեր հայրենակիցներն էլ հայերը լքել էին Ադրբեջան, ավելի շատ հայեր ապրել են Ադրբեջանում, քան ադրբեջանցիներ Հայաստանում։ Իդեպ այդ ժամանակ դեռևս խորհրդային միությունը չէր փլուզվել եւ ողջ սեփականությունը, այդ թվում բնակարանային ֆոնդը, հանդիսանում էր պետության սեփականությունը։ Եվ եթե ասենք Ջերմոկում մեր շենքում ապրում էր մի ադրբեջանական ընտանիք, Գյորգյոզը եւ իր ընտանիքը, սկզբունքը հետեւյալն էր. նրանք տեղափոխվում էին Ադրբեջան, Ադրբեջանից մի հայկական ընտանիք գալիս էր նրանց փոխարեն իրենց տանը ապրելու, ասենք մեր շենքում եկավ Սումգայիթից մի ընտանիք ապրելու նրանց տանը, նրանք էլ գնացել ապրել այնտեղ իրենց տանը։ Այդ փոխանակությունը որևէ փաստաթղթային ամրագրում չի ունեցել, այսինքն այն ժամանակ մասնավոր սեփականություն չկար, կադաստրային կոմիտե չկար եւ բոլոր շենքերը եւ Սումգայիթում եւ Բաքվում եւ Ջերմուկում եւ մնացած բոլոր բնակավայրերում հանդիսանում էր պետության սեփականություն, այսինքն Գյորգյոզը խորհրդային միության քաղաքացի էր եւ խորհրդային միությունը ուներ սեփականություն, ըթվում բնակարանի նկատմամբ։ Հիմա այդ բնակարանները սեփականաշնորվել են, նրանք ունեն սեփականատերեր, հետեւաբար եթե որևէ մեկը գա, չի կարող ապրել նրանց տանը։ Հիմա Եվրամիության դիտորդները, եթե հաշվարկում են, թե քանի մարդ է ապրել, ինչ տարածքի բնակ մակերես են զբաղեցրել, չի բացառվում, որ դա անում են այն նպատակով, եւ որ Եվրամիության ֆինանսական աջակցությամբ Հայաստանի այդ բնակավայրերում, որտեղ ժամանակին ապրել են ադրբեջանցիներ, կառուցվեն նույն ծավալի, նույն մակերեսով բնակելի շենքեր, առանձնատներ եւ այլն, եւ դա դիտվի որպես Եվրամիության աջակցություն Հայաստանին, իսկ այդ տներում, այդ շենքերում բնակեցվեն ադրբեջանցիներ եւ լուրջ խնդիրներ ստեղծելով այնտեղ արդեն հայ բնակչության, հայկական գոյության եւ հայկական ինքնության պահպանման համար, նպաստելով հայաթափմանը եւ Հայաստանի Ադրբեջանի կողմից վերջնական օկուպացմանը։ Սա արտաքին քաղաքականության մեջ կոչվում է բլիթի քաղաքականություն, այսինքն եթե մտրակի հետ միասին փորձում են գործածել նաեւ այս քաղցրավենիքի տրամադրման գործընթացը։ Եվ նաեւ մյուս խնդիրը, որ նրանք հաստատ իրականացնեն, դա M2 միջպետական ճանապարհի նկատմամբ վերահսկողությունն է։ Դա այն ճանապարհն է, որը Հայաստանը կապում է Արցախին, դե հիմա Արցախում հայեր չեն ապրում, բայց Արցախում կա ռուսական խաղապահ առաքելություն, Սիսիանի տարածքում կա 102 ռազմաբազայի տեղակայում, հայ-ադրբեջանական սահմանին կան Ռուսաստանի անվտանգության դաշտային ծառայության սահմանապահ զորամիավորումներ, հետևաբար նրանց տեղաշարժը, նրանց մատակարարումները եւ այլն դժվար չի վերահսկել Եղեգնաձորից, այսպես կոչված Իվանի խաչմերուկից, այնտեղ ընդամենը մեկ տեսադիտարկող սարք տեղակայելու միջոցով, որը վստահ եմ, ներքին համոզմունք ունեմ, առավել քան համոզված եմ, որ տեղադրված կլինի շատ վաղուց եւ շատ բարձր որակի։ Այսինքն հիմնական նպատակը այդ մոնիտորինգի իրականացումն է եւ դժվար չի կռահել, թե ինչի այդ առաքելությունը որևէ հրապարակային հայտարարություններով կամ հաշվետվություններով հանդես չի գալի։ Հետաքրքիր մի ուշագրավ զարգացում տեղ ունեցավ 2023 թվականի վերջին։ Պարզվում է, որ այս երկու տարվա դիտորդական առաքելության համար Հայաստանի կառավարությունը Եվրամիության հետ կնքել է հատուկ միջազգային պայմանագիր, դա ստորագրվել է 2023 թվականի նոյեմբերի 20-ին, եւ շատ արագ, այսինքն այդ համաձայնագիրը կնքելուց հետո կառավարությունը անցել է վավերացման գործընթացի։ Կան նախադեպեր, երբ որ միջազգային պայմանագրերը, որոնք կառավարությունը կնքել է, տարիներ շարունակ մնում են կառավարությունում եւ դրանց վավերացման գործընթաց կառավարությունը չի նախաձեռնում։ Իսկ այս համաձայնագիրը շատ արագ արդեն ուղարկված է Սահմանադրական դատարան կառավարության որոշմամբ որպես օրենք, այսինքն օրենք միջազգային պայմանագիրը վավերացնելու մասին,
արդեն ուղարկված է սահմանադրական դատարան։ Բնականաբար սահմանադրական դատարան առաջիկայում շատ կարճ ժամանակ հետո կհայտարարի, որ դա համապատասխանում է Հայաստանի սահմանադրությանը, ազգային ժողովը դա կվավերացնի եւ կստացվի, որ 2022 թվականի հոկտեմբերի 6-ին ընդամենը 2 տարով, 2 ամսով առաքելության նպատակ ունեցող եվրոպական քաղաքացիական դիտորդական առաքելությունը Հայաստանում կունենա մշտական անժամկետ ըստ էության ներկայացվածություն, այդ առաքելությունը դարձնելով անժամկետ։ Հատկանշական է, որ այդ գործընթացներին զուգահեռ Հայաստանը սկսեց վարել հակառուսական եւ հապկից դուրս գալու կոնկրետ հստակ քաղաքական ծրագրեր։ Ուշադրություն, դիտորդական առաքելության մասին որոշումը կայացվել է հոկտեմբերի 6-ին, տեղակայումը սկսել է հոկտեմբերի 5-ից, եւ ահա 2022 թվականի հոկտեմբերի 28-ին հավաքական անվտանգության պայմանագրի խորհրդի արցանց նիստում, որը վարում էր Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, որ այդ պահին նախագահում էր ՀԱՊԿ-ում, դեմ քվեարկեց ՀԱՊԿ-ի կողմից Հայաստանին աջակցության տրամադրմանը։ Իսկ ՀԱՊԿ-ի կողմից Հայաստանին առաջարկվող աջակցությունը ուներ 3 բաղադրիչ. դիտորդական առաքելության տեղակայում, այսինքն ՀԱՊԿ-ի դիտորդների տեղակայում հադրբեջանական սահմանին, երկրորդը ռազմատեխնիկական աջակցություն, այսինքն զենքի եւ սպառազինությունների տրամադրում Հայաստանին, եւ երրորդը դիվանագիտական աջակցություն, ընդ որում ՀԱՊԿ-ը առաջարկում էր այդ փաթեթը ոչ միայն որպես մեկ ամբողջություն, այլև Հայաստանին հնարավորություն էր տալի կատարել ընտրություն նրանցից ցանկացած որևէ մեկի մեջ։ Հայաստանը հրաժարվեց այդ աջակցությունից այն պատճառաբանությամբ, որ ՀԱՊԿ-ը չգիտի, թե որտեղ են Հայաստանի սահմանները, հետևաբար որտեղ պետք է լինի ՀԱՊԿ-ի պատասխանատվության գոտին։ Հարց առաջանում, բայց եթե ՀԱՊԿ-ը չգիտի, իսկ ՀԱՊԿ-ինով պիտի ասի, Հայաստանը պիտի ասի, որ նաև ՀԱՊԿ-ի անդամ է։ Եթե Հայաստանը չգիտի, թե որն է Հայաստանի սահմանները, որտեղ ՀԱՊԿ-ի արդեն ոչ թե քաղաքացիական, այլ ռազմական խաղաղապահ առաքելությունը պետք է տեղակայվեր, կամ դիտորդական առաքելությունը պետք է տեղակայվեր, ապա ինչպես գիտի Հայաստանի սահմանները, որտեղ կանգնած են Եվրամիության քաղաքացիական դիտորդները։ Ակնհայտ է, որ այստեղ կա քաղաքական որոշում, ընդ որում Հայաստանը հրաժարվեց ՀԱՊԿ-ի աջակցությունից ոչ միայն հոկտեմբերի 28-ին, այսինքն Եվրամիության դիտորդների ժամանելուց մի քանի օր հետո, այլև 2022 թվականի ուրեմն նոյեմբերի 23-ին Երևանում տեղ ունեցած ՀԱՊԿ գագաթաժողովի ժամանակ, իսկ ավելի ուշ 2024 թվականին վերջերս վերջին անգամ Մինսկում տեղ ունեցած ՀԱՊԿ գագաթաժողովին Հայաստան ուղղակի, բացի դրանից, որ Նիկոլ Փաշինյանը չմասնակցեց այդ նիստին, չմասնակցեցին Պաշտպանության նախարար, արտգործ նախարար, անվտանգության խորհրդի քարտուղարը, Հայաստանը նաև հատուկ դիվանագիտական հայտագրով, նոտայով պահանջեց, որպեսզի Հայաստանին տրամադրվելիք օգնության առաջարկը առհասարակ հանվի ՀԱՊԿ-ի անվտանգության խորհրդի ուրեմն քննարկման օրակարգից ընդհանրապես։ Դրա փոխարեն զուգահեռ զարգացվում են, խորացվում է գործունեությունը Եվրամիության դիտորդական առաքելության։ Այսինքն այստեղ ակնհայտ է, որ մենք գործ ունենք քաղաքական կողմնորոշման եւ միայն քաղաքական որոշումների հետ։ Իսկ թե որքանով է դա բխում Հայաստանի շահերից, հիմա նայենք փաստերով եւ ամփոփելով։ Առաքելությունը դիտորդական ունի բացառապես աշխարհաքաղաքական նպատակներ եւ այն ֆունկցիոնալ որևէ նշանակություն չունի։ Որովհետեւ եթե դիտորդական առաքելության խնդիրը սահմանային միջադեպերի կանխումը պետք է լիներ, ապա հարց առաջանում, թե ինչպես եղավ, որ դիտորդների Հայաստանում գտնվելու ժամանակ ադրբեջանցիները սկսեցին կրակել Սոտքի ոսկի հանքավայրի ուղությամբ, եւ 2023 թվականի մարտ ամսից մինչ օրս այդ հանքավայրը չի գործում ընդհանրապես, եւ դա գտնվում էր ըստ էության Եվրամիության դիտորդների պատասխանատվության գոտում։ Այդ նույն ժամանակաշրջանում 23 թվականի ամռան գարնան ամիսներին տեղ ունեցան սահմանային մի քանի միջադեպեր հայ-ադրբեջանական սահմանին, հենց այդ հատվածում, ընդ որում հրետանու, անօթաչու թռչող սարքերի, ականանետերի մասնակցությամբ տանկային գրոհի փորձ է կատարվել, որովհետև տեղեկություններ կա, որ հայկական զինված ուժերը խոցել են ադրբեջանական տանկեր, այսինքն դա նշանակում է, որ տանկերը մարտի են մասնակցել, որ խոցվել են հայկական զինված ուժերի կողմից,
Եվ դա եղել է դիտորդների առաքելության վայրում։ Եվ ես հիշում եմ, երբ որ Եվրամիության դիտորդին այն դեսպանին Հայաստանում Տիկին Անդրեա Վիկտորին հարցրեցին, թե արդյոք դիտորդները տեղյակ են, ընդեղ գտնվում են այդ վայրում, նա ասաց, որ ոչ, դիտորդները այդ պահին ընդեղ չեն, որովհետև այդ պահին նրանց համար ընդեղ գտնվել է վտանգավոր է, այսինքն անվտանգ չէ նրանց համար ընդեղ գտնվելու համար։ Եվրամիության դիտորդների առաքելության ընթացքում ադրբեջանցիները կրակեցին Հայաստանի տարածքում գտնվող Երասխի մետալուրգիական գործարանի շինհրապարակի ուղղությամբ, ըստ էության խափանելով այդ գործարանի կառուցումը, որը ի դեպ միջազգային ներդրումային կապիտալով ընկերություն էր, եւ Հայաստանի կառավարությունը ստիպված եղավ 3 միլիարդ 500 միլիոն դրամի բյուջետային վարկ տրամադրել այդ ընկերությանը գործարանի տեղակայման վայրը Երասխից Արարատ քաղաք տեղափոխելու համար, այսինքն սահմանային այդ միջադեպերը հնարավորություն չտվեցին, որպեսզի հայկական ռեզիդենտ ընկերությունը միջազգային կապիտալով Հայաստանի տարածքում սահմանին գործնություն ծավալի։ Կապանի օթանավականի ուղղությամբ ադրբեջանական կրակոցներն ու միջադեպերը, որը անկանոն է դարձրել այդ օթանավականի աշխատանքը։ Հայկական կողմի հավաստիացումները, պաշտոնական պնդումները, որ ադրբեջանցիները ներխուժել են Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք եւ դուրս չեն գալիս այդ տարածքից, ես դեռևս չեմ լսել, որ Եվրամիության դիտորդները, ասենք օրինակ Ջերմուկի հատվածում, մոտենան ադրբեջանցիների այդ հենակետերին, ադրբեջանական ստորաբաժանումների, բանակցեն նրանց հետ, պահանջեն, որ նրանք դուրս գան Հայաստանի սուվերեն տարածքից, վերականգնվի Հայաստանի տարածքային ամբողջականություն եւ որևէ նման գործունեություն չի ծավալ, այսինքն նրանք որևէ ֆունկցիոնալ գործունեություն չեն իրականացնում եւ իրենց Հայաստանում գտնվելու ընթացքում ավելի լրացուցիչ բարդություններ եւ խնդիրներ են առաջացրել մեր հիմնական ռազմավարական գործընկերների, դաշնակիցների եւ բարեկամ պետությունների, մասնավորապես Ռուսաստանի Դաշնության եւ Իրանի հետ հարաբերություններում։ Հարկ եմ համարում հիշեցնել, որ չնայած այն բանի, որ Հայաստանի տարածքում տեղակայված է Եվրամիության քաղաքացիական դիտորդական առաքելություն, Հայաստանի Հանրապետությունը Եվրամիության անդամ չի հանդիսանում, Եվրամիության անդամ չի հանդիսանում նաև Ադրբեջանը, այսինքն ինստիտուցիոնալ առումով ոչ մեր երկու պետությունները պարտավորություններ ունեն Եվրամիության առջև, ոչ էլ Եվրամիությունը պարտավորություններ ունի Հայաստանի եւ Ադրբեջանի առջև, բայց դրա հետ միասին Ադրբեջանը հանդիսանում է Եվրամիության շատ մտերիմ գործընկերը եւ պատերազմից հետո 20 թվականին ընկվել են նոր համաձայնագրեր, հատկապես էներգետիկ ոլորտում գազային համաձայնագրեր, ինչը չափազանց շահեկան է Եվրամիության համար, հատկապես ռուս-ուկրաինական լարվածության ֆոնին, եւ երկրորդը պետք է հիշեցնել, որ Եվրամիությունը այն կազմակերպությունն է, որի հովանու ներքո 2021 թվականի դեկտեմբերի 14-ից մինչև Պրահայի հայտնի կապիտուլյացիոն փաստաթղթի ստորագրումը հայ-ադրբեջանական շփումները եղել են բացառապես Բրյուսելում եւ Շարլ Միշելի, այսինքն Եվրամիության խորհրդի նախագահի հովանու ներքո, եւ ըստ էության այդ բանակցություններն են հանգեցրել այն ցավալի վերջնական հետևանքին, որով Հայաստանի վարչապետը ճանաչել է Նիկոլ Փաշինյանը ճանաչել է Արցախը Ադրբեջանի կազմում։ Դրա փոխարեն, չնայած այն բանին, որ Եվրամիությունը որևէ մանդատ չունի հայ-ադրբեջանական հարաբերությունները կարգավորելու համար, այդպիսի մանդատ ունեցող կազմակերպություն է հանդիսանում Եվրոպայի անվտանգության եւ համագործակցության կազմակերպությունը, ՀԱՀԿ, որի հենց անվանումն է հուշում, որ այդ կազմակերպությունը ստեղծվել է եվրոպական երկրների միջև անվտանգային եւ համագործակցային խնդիրներ լուծելու նպատակով։ Եվ Հայաստանը եւ Ադրբեջանը ՀԱՀԿ անդամ պետություններն են, եւ այդ հայտնի Միսկի խմբի եռանախագահությունը դա ՀԱՀԿ ձևաչափ է, այսինքն Եվրոպայի անվտանգության եւ համագործակցության կազմակերպության ձևաչափ է, ստացվում է, որ Իլհամ Ալիևը եւ Նիկոլ Փաշինյանը մի կողմ են դրել այն միջազգային կազմակերպությունը, որը միջազգային մանդատ ուներ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ հանդիսացող 3 պետությունների համանախագահությամբ լուծել հայ-ադրբեջանական կոնֆլիկտը, հատկապես Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման իմաստով, նրանք վաղուց դուրս են թողել այդ ձևաչափը եւ մտել մի անհասկանալի գործընթացի մեջ, մի անհասկանալի մեզ համար կազմակերպության հետ։ Անհասկանալի այն իմաստով, որ մենք այդ կազմակերպության
անդամ չեն կանդիսանում։ Հայաստանի եւ Եվրամիության հարաբերությունները միշտ էլ եղել են բարեկամական, բարեդրացիական եւ դրանք ինստիտուցիոնալ հիմքի վրա են դրվել 2017 թվականի նոյեմբերի 23-ին Բրյուսելում Հայաստանի եւ Եվրամիության միջև կնքված խոր ընդլայնված եւ համապարփակ գործընկերության մասին համաձայնագրով։ Հիշեցնեմ, որ դա եղել է մինչև 2018 թվականի Ադրբեջանա-Թուրքական հեղափոխությունը։ Այդ համաձայնագիրը ստորագրել արտգործնախարար Էդվարդ Նարբանդյանը Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի ներկայությամբ։ Եվ այդ համաձայնագրի մեջ կա մի առանձին պարագրաֆ, առանձին բաժին, որը վերաբերում է Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորմանը։ Ի դեպ, Եվրամիությունը այդ համաձայնագրով խնդրի կարգավորումը տեսնում էր բացառապես խաղաղ ճանապարհով ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահների ձևաչափում միջազգայնորեն ընդունված սկզբունքների հիման վրա։ Հատկանշական է, որ այդ համաձայնագիրը վավերացվել է ոչ միայն Հայաստանի խորհրդարանում ազգային ժողովում, այլև եվրոպական խորհրդարանում եւ Եվրամիության անդամ երկրների բոլոր երկրների խորհրդարաններում եւ ուժի մեջ է մտել 2018 թվականից։ Այսինքն, Եվրամիությունը եւ Հայաստանը խախտելով 2017 թվականին կնքված եւ խորհրդարանների կողմից վավերացված միջազգային փաստաթուղթը, որը հստակ կարգավորումներ ուներ նաեւ Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման վերաբերյալ, անցել են այլ ըստ էության ապօրինի համագործակցության, հանդես գալով հայտարարություններով, ստորագրելով հոկտեմբերի 6-ի եւ 2023 թվականի հոկտեմբերի 5-ի Գրանադայի հայտարարությունները, որոնք ոչ մի առնչություն չունեն ՍԵՊԱ-ի 2017 թվականի կնքված եւ վավերացված համաձայնագրի հետ։ Ավելին ասեմ ձեզ, որ Եվրամիության գործընկեր պետություններից է հանդիսանում ինստիտուցիոնալ իմաստով նաեւ Թուրքիան։ Թուրքիան Եվրամիության անդամության թեկնածու է, Եվրամիության ասոցացված անդամ եւ Եվրոպական միության Մաքսայի միության անդամ։ Այսինքն, հայ-թուրքական սահմանը հանդիսանում է Հայաստան-Եվրամիություն Մաքսային սահման։ Եվ Եվրոպական միությունը, բացի դրանից, որ մինչ օրս չի կարողացել հասնել այն բանին, որ Հայաստան-Եվրամիություն Մաքսային սահմանը բացվի Հայաստանի համար, որը միակողմանիորեն փակ է Թուրքիայի կողմից, անգամ հայ-թուրքական գործընթացի արդյունքում, այս ողջ ժամանակաշրջանում, անգամ հետ պատերազմյան շրջանում, անգամ Հայաստանում Եվրամիության քաղաքացիական դիտորդական առաքելության շրջանում, այդ սահմանը շարունակում է մնալ փակ, այսինքն Եվրամիության գործընկեր Թուրքիան, Եվրամիության Մաքսային անդամ Թուրքիան շարունակում է փակ պահել իր սահմանը այն երկրի հետ, Հայաստանի հետ, որտեղ տեղակայված են Եվրամիության քաղաքացիական դիտորդներ։ Սա նշանակում է, որ այդ առաքելությունը որևէ ֆունկցիոնալ իմաստ եւ նշանակություն չունի եւ որևէ կերպ չի ազդում տարածաշրջանի հիմնական դերակատարների, մեզ համար կարևոր եւ վտանգավոր դերակատարների, Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից կայացվող որոշումների վրա։ Ուզում եմ հիշեցնել նաեւ, որ Եվրամիությունը մինչ օրս Հայաստանին չի տրամադրել այն 2.6 միլիարդ խոստացված դրամական աջակցությունը, որը պետք է ուղղվեր հատկապես հարավային ռեգիոնների, Վայոց Զորի եւ Սյունիքի մարզի կարողությունների ամրապնդմանը։ Եվ մի առիթով, երբ որ լրագրողները այդ մասին հիշեցրեցին Հայաստանում Եվրամիության դեսպանտիկին Անդրեա Վիկտորինին, նա շատ գրեհիկ ձևով պատասխանեց, ասելով, որ այդ փողը իր դարակում չի, որ ինքը անի այդ փողը դա։ Ես չեմ կարծում, որ այդ հարցը տվող լրագրողը մտածում էր, որ այդ փողը գտնվում է տիկին դեսպանի դարակում։ Ոսկե վերաբերում էր Եվրամիության խոստացված դրամական աջակցությանը, որը պետք է ամրապնդեր Վայոց Զորի եւ Սյունիքի մարզի կարողությունները, ավելի լավ պայմաններ ստեղծել այնտեղ ապրող եւ փաստացի արդեն վտանգի ակցանի մեջ գտնվող մեր հայրենակիցների համար։ Ամփոփելով, սիրելի հայրենակիցներ, պետք է արձանագրել մի բան, որ այս առաքելությունը, չունենալով ցավոք սրտի որևէ ֆունկցիոնալ նշանակություն, միայն լարվածությունը մեծացրել մեր տարածաշրջանում եւ վտանգել է ոչ միայն մեր անվտանգության համակարգը, վտանգել մեր ավանդական անվտանգային հարաբերությունները մեր հիմնական գործընկերների, դաշնակիցների, Ռուսաստանի եւ Իրանի հետ, այլ նաեւ հիմք է ստեղծել Հայաստանի եւ Եվրամիության միջև հարաբերությունների վատթարացման համար, որովհետեւ եթե պետության եւ միջազգային կազմակերպության միջև ստեղծվում են, ծավալվում են հարաբերություններ, որոնք ցանկալի արդյունքներ չեն տալի, դրանք ունենում են
բացասական անդրադարձ երկողմ հետագա հարաբերությունների վրա։ Այսքանը այս թեմայով, շնորհակալ եմ ձեր ուշադրության համար։